պահին տարեստարի բաժինն է։ Ձեզ հետ է Ռուզաննա Սահակյանը Եվ Միլենա Գևորգյանը։ Այսօրվա մեր հյուրն է մեր բոլորի կողմից շատ սիրված դերասանուհի Տիկին Մարգարիտ Խաչատրյանը։ Ողջույն։ Ողջույն, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հիանալի, որովհետև անսպասելի ուրախ, անսպասելի տաք, անսպասելի ջերմ մթնոլորտ, որովհետև արդեն տաքացա ջերմացա, որովհետև այսպիսի հյուրասիրություն, այսպիսի գեղեցիկ աղջիկների կողմից արդեն տրամադրությունս բարձր է եւ սպասում եմ տեսնեմ ինչպես եք ինձ հարցաքննելու։ Սկսենք մանկությունից։ Ինչպիսի երեխա էիք դուք եւ ինչ նախասիրություններ ունեիք։ Այսպես, ուրեմն մտովի տեղափոխվեմ մանկություն, դե ամենասկզբնական այդպես 1, 2, 3, հա, այդ տարիքի պատմությունները գրեթե բոլորս դուք էլ ինձ հետ համաձայն կլինեք, որ մայրիկների, հայրիկների, տատիկ, պապիկների կողմից ենք իմանում, թե ինչ չարաճճիություններ, ինչպիսի աշխուժություններ, կամ չգիտեմ ինչքան լացկան են եղել, կամ ինչքան խելոք են եղել, դա տատիկները, պապիկները, մայրիկներն ու հայրիկներն են պատմում։ Եվ քանի որ մայրիկս էլ գրականության ուսուցչուհի է եղել, ես արդեն 1 տարեկանում բավականին հստակ եւ խոսել եմ, արտասանել եմ, երգել եմ, պարել եմ, իսկ 2 տարեկանից ինչ որ բեմադրություններ է անում, դա մայրիկս է պատմում, որ ինքս ինձ համոզել է, որ ես մկնիկ եմ եւ ամեն անգամ մահճակալի տակից կամ սառնարանի ետևից հանկարծակի դուրս է գալիս մկան պես դիրք է ընդունում եւ ասում է մայրիկ ես մկնիկ եմ չես վախենում ինձանից դա մայրիկս է պատմում 6 տարեկանում մկների ժողովը մեր մանկապարտեզում բեմադրվել էր գլխավոր մկնիկի դերում ես էի Կարծես թե մկների ժողովը դարձավ ձեզ համար ճակատագրական ինչ կասեք դրա մասին Խաղացինք աչքի ընկա մանկապարտեզը հաղթեց եւ պարոն Շիրինյանը ինձ հայտնաբերեց մանկապարտեզում, հետո լապտերիկ հեռուստաընկերություն, լապտերիկ ներողություն հաղորդաշար եւ այդպես, հետո գիտեք մի բան էլ ասեմ, նաև այն ինչ որ այսօր կփորձեմ ես ասել, ես կփորձեմ այնպես ձեզ ասել ներկայացնել, որպեսզի այդ պատմություններից դուք նաև փորձ ձեռք բերեք։ Այս ամենը անցնելով այդ ժամանակահատվածում մայրիկս ամեն ինչ անում էր, որպեսզի փոքրինչ զերծ մնամ այդ մշակութային, հա, երևույթներից, ինչու, որովհետև նա ուզում էր, որ ես լավ սովորեմ։ Ես գերազանց եմ սովորել, բացառիկ գերազանցիկ եմ եղել, դա նաև մայրիկիս խստապահանջությունն էր, նաև իմ աշխատասիրությունը, ասելիքս այն է, որ ինչպիսի ձգտումներ, ինչպիսի նպատակներ որ ունենաք, սիրելիներս հավատացեք, որ դպրոցում պետք է լավ սովորեք, որպեսզի ձեր նստվածքը, ինտելեկտուալ աշխարհը համապատասխանի իրականությանը եւ ոչ մի տեղ, ոչ մի պարագայում անհարմար չզգաք, ասենք դերասանների հետ եք, բայց այդ դերասանների մեջ կարող է հյուր լինել ֆիզիկոս։ Համաձայն եք։ Իսկ դպրոցը տալիս այդ հնարավորությունը, որ նաև լավ իմանան եւ ֆիզիկան, եւ մաթեմատիկան, եւ աշխարհագրությունը, եւ այլն, եւ այլն։ Առօրյայում եւ արվեստում նմանությունները, տարբերությունները որոնք են։ Ուրեմն առօրյայում եւ արվեստում հիմնական թեման մեզ գրավող, մեզ հետաքրքրող մարդն է, մենք ենք երեխաները, մեր հարազատները, մեր եղբայրները, մարդ արարածն է։ Եվ նրա շուրջ կատարվելիք բոլոր հետաքրքրությունները, ձգտումները, գաղափարախոսությունը։ Եվ արվեստում մենք վերցնում ենք որևիցե մի հետաքրքրություն եւ դրա շուրջ սկսում ենք ստեղծագործել, անպայման վերցնում ենք կյանքից եւ ինքնուրույն մեր անհատի սեփական ձեռագիրը, սեփական մտահղացումները եւ սեփական ասելիք ավելացնում ենք, ասենք քո կյանքի մի գեղեցիկ դիպվածին եւ դա դառնում է մի շատ գեղեցիկ պատմվածք։ Եվ այդ պահին դու դառնում ես այդ պատմվածքի հերոսուհին, որի շնորհիվ երեխաները կարդում են եւ ասում են Աստված իմ, ինչքան լավ է սովորում, այս ինչքան լավ է պարում, այս ինչքան լավ է երգում։ Մենք էլ աշխատենք, ձգտենք, որպեսզի մենք էլ կարողանանք լինենք այդպիսին։ Այդպիսի նպատակ պետք է ունենա արվեստը։ Վերջերս Սյունիքը վարձ ամենամյա մրցանակաբաշխությանը դուք արժանացաք հումորի թագուհի անվանակարգին։ Ինչ զգացողություններ ունեք։
Դե ինձ համար անակնկալ էր, որովհետև ես տեսակով շատ համեստ մարդ եմ։ Ես իհարկե բավականին երկար ճանապարհ եմ անցել, որպեսզի կարողանամ հասկանալ հումորի, երգիծանքի այս շատ պարզ եւ շատ բարդ բնագավառում ինչքանով եմ կայացել եւ ինչպիսին է իմ հումորի զգացողությունը, բայց շատ հաճելի է, երբ հանդիսատեսը եւ հեռուստադիտողը եւ ինձ համար արդեն շատ մտերի մարդիկ գնահատում են եւ ինձ արժանացնում այդ կոչմանը։ Ես ամեն դեպքում շատ շնորհակալ եմ։ Կխնդրեի վերհիշեք թևավոր խոսք։ Թե որ ձեր կերպարների հետ է կապված։ Գիտեք, հիմնականում հավատացնում եմ փոքրիկներս, հավատացնում եմ, որ ես այն դերասանուհիներից եմ, որ ցանկացած կերպար ստեղծելիս, կերպարի շուրջ աշխատելիս կարողանում եմ այնքան խորանալ այդ կերպարի ներաշխարհի մեջ, որ շատ տարօրինակ ձևով այդ կերպարը ինձ բերում է նոր բառապաշար, նոր թևավոր խոսքեր եւ նոր մոտեցում եւ կյանքին, եւ շրջապատին, եւ պուճուրիկներին։ Հիմա գիտեք, շատ կան, ես ուզում եմ երևի հիշել ամենաթևավորներից մեկը, որ ասում էր Սաթենիկը, եթե հիշում եք, հիմա էլ ասում է Անուղելիներում, հա, եթե աչքի պոչով հետևում եք Շանթ հեռուստաընկերությունը, ապա այնտեղ Անուղելիներում Սաթենիկ կերպար կա եւ այնտեղ Սաթենիկը հաճախ է ասում «Жизнь невозможно завернуть в лаваш»։ Իսկ դուք ընկերություն անում եք երեխաների հետ։ Աստված եմ, սա ինչ հարց էր։ Մի վարքյան կենտրոնանամ, երեխաների անունը լսելիս ինձ թվում է անընդհատ պետք է հրաշքներ լինի։ 1, 2, 3, ծմեր ու կպերեք։ Խնդրեմ։ Սա այն ապացույցը, որ առանց ձեզ դա անհնար է եւ ինձ համար առավել եւս հաճելի է, որ այսքան գեղեցիկ, այսքան շնորհալի բալիկներ են այսօր գալիս մեզ փոխարինելու։ Եվ այս ուրախ եւ պոզիտիվ տրամադրությամբ ուզում եմ ավարտենք մեր գեղեցիկ հաղորդումը։ Եվ հիշեցնեմ, որ ձեզ հետ է Միլենա Գևորգյանը Եվ Ռուզաննա Սահակյանը։ Տեսություն։